Միշի շարվալի խոմ ծվանը դա խվիտ հելի, ոտկուտխի դեպիտ կադա պորմե բուլի, դա բոլոս էցվա ծիտ հելի, դիտի պեղսացմել էբի, լուրջի թացմելի, ապա մա չվեն էտքանի նամուշևրեպի։ Զգավսի սամուշաոս դախմարեպիտ, մասավլեպել շեուծլիա շիապասոս մոսավլետա ուրադղեպիս կոնցենտրացիա, դա մոսմենիս ունարի իմիս միխետվիտ, ռամդենատ չէ սաբամեպա տեկստս գապերադեպուլի թու մատ միեր շեկնելի նախատի։ Գարդա ամիսա, ակտիվոբա մոսավլետա լեկսիկուրի մարագիս գամդիդրեպիս սաշուալեպասացիցլեպա։ Thank you.